Հարի երեկո, առաջին ալիքի եթերով շաբաթը արևմտը հայրենով ամփոփելու ժամն է։ Դաղավարեն ներս Լուսիվանա Ղարաբեդյանն է։ Սեպտեմբերի 1-ին ժամը 11:10-ի սահմաններուն ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները հերթական անգամ սատրանքի դիմաց են։ Հակարակորդը հրաձիգային զինատեսակներ են եւ թիբուկահար հրացաններ են գրակած է հայ-ադրբեջանական սահմանի Արարատի մարզի մասնավորապես Երասխի հատվածի մեջ տեղակայված հայկական թիրքերի ուղությամբ։ Մահացու հրազինային վիրավորում ստացած է պայմանագրային զինծառայով 1182-ի ծնյալ Գրցել Սերջանտ Գեղամ Լիովայի Սահակյանը։ Սեպտեմբերի 2-ին Արցախը նշեց իր pedagogական հրճակման 30-ամյակը։ Տարեթարցին ընթարաջ Արցախի ազգային ժողովի մեջ հադուկ նիստ մքումարվեցավ, որուն մասնակցած էին խորհրդարանականներ նաև Հայաստանեն։ Արցախի օրենսդիր մարմնի ընդդիմադիր ուժերը նիստը բոյկոտած էին։ Արցախի խորհրդարանը հադուկ նիստ մքումարած է նվիրված Հանրապետության հրճագման 30-րդ տարեթարցին։ Արցախի ազատության համար զոհվածներուն հիշադակը մեկ վարգյան լրությամբ հարկելով ազգային ժողովի նախագահ Թովմասյանը նկատել դված է, որ անկախ pedagogական հրճագումը ազգային ազատագրական պայքարի իրավական հանգրվանն էր։ Անցկացնում ենք Հանրապետության 30-ամյակին նվիրված հատուկ նիստը, հիմքում ունենալով արցախյան 3 պատերազմների նահատակների պատվիրանները։ Հույսով ու հավատով լեցուն, բոլորս պետք է համոզված լինենք, որ անկախության հրճակման հետագա հոբելյանները, մենք և մեր սերուտները կուտոնենք արժանապատիվ կերպով ու խաղաղված հոգով։ Արցախի ժողովուրդը ընդրաձ է արժանապատիվ ապրելու ուղին, գիտակցելով, թե ինչ թանկքին պետք է վճարել այդ ընդրության համար։ Օրնանքի խոսքի մեջ նշած է հայ առաքելական եկեղեցվո Արցախի թեմի առաջնորդը։ Կամավոր ընտրեց և վճարեց այդ գինը։ Բազում փորձություններ հաղթահարելով ազատեց Արցախը, որպեսզի այնտեղ կարողանա իրականություն դարձնել իր հրճակագիրը։ Հադուկ նիստին մասնակցած են նաև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորները։ Փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը հիշեցուց, որ 20-րդ տարավերջին հայերուն քոյությունը Ադրբեջանի մեջ դարձած էր անհնար, և Արցախի ժողովուրդը այլ ընդրանք չուներ, քան օգտագործելու ինքնորոշման իրավունքը։ Հետագա տարիները այդ թվում Առաջին Արցախյան պատերազմը, ապրիլյան պատերազմը, 44-օրյա պատերազմը, այդ պատերազմների նախորդած և հաջորդած իրադարձությունները ցույց տվեցին, որ Ադրբեջանի այս քաղաքականությունը շարունակվում է։ Եվ Արցախի ժողովուրդը այս տարիների ընթացքում մի քանի անգամ ստիպված է եղել ապացուցել իր հաստատակամությունը պաշտպանելու սեփական իրավունքները և պաշտպանելու հայրենիք։ Հայաստան-Արցախ միասնականությամբ պետք է հաղթահարել նոր մարտահրավերները, շնորհավորանքի խոսքի մեջ նշած է Հայաստան Թաշինքի պատգամավոր Արմեն Ռուստամյանը։ Մենք պետք է պարտադրենք Ադրբեջանին հրաժարվել ռազմական ճանապարհով հարցի լուծումից և գալ խաղաղ կարգավորման դաշտ։ Դա բնականաբար երբեք իշխայերից չի բխել։ Պատահական չի, որ 30 տարիներին 3 անգամ պատերազմը հրահարվել և հրահարողը միշտ եղել է Ադրբեջանը։ 1991-ի սեպտեմբեր 2-ին Հանրապետության հրճակագիրը նույն դարվան դեկտեմբեր 10-ին ամրագրված է համաժողովրդական հանրաքվեի արդյունքներով, ինչ որ չէ հրաց Ադրբեջանը, հանդեսելով սեփական ժողովրդին գարտիկը, նկատել դվավ Արցախի խորհրդարանի ղեկավար Արթուր Թովմասյանը։ Ի տարբերություն Լեռնային Ղարաբաղի, Ադրբեջանը հանդեսել է սեփական ժողովրդի գարտիկը և չի կազմակերպել հանրաքվե, ու նրա անկախությունը խարսխված է միայն ներկայացուցչական մարմինների որոշումների վրա։ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը սրբազան է, այն չի գրնարգացեցվիլ ուժի գիրարման միջոցով։ Օրվան արդիվ շնորհավորական ուղերձ հղած են Հայաստանի և Արցախի բարձրակույն ղեկավարությունները։ Արցախի ժողովուրդի ինքնորոշման իրավունքը սրբազան է, այն չի գրնարգացեցվիլ ուժի գիրարման միջոցով։ Արցախի անկախության 30-ամյակի շնորհավորական ուղերձին մեջ կընդգծե Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը և գահավել է, որ Արցախի ժողովուրդը օգտվեցավ իր օրինական իրավունքեն և ադոր դեմ գործադրած որևէ բռնություն ուղղված է մարդկության, մարդկային քաղաքագրթության և մարդու բնական իրավունքի դեմ։
Այդպիսին էր Արցախի ժողովրդին թեմ անկախության հռչակում են անմիջապես ետ կորզաթրված բռնությունը, պատերազմը, որուն հետևանքով Լեռնային Ղարաբաղի հագամարտություն եզրույթը մտավ միջազգային հարաբերությունների օրագարկ։ Ստեղծվեցավ ԵԱՀԿ Մինսկի խումբը, որուն 3 համանախագահ երկրները օժտվեցան համագամարտության ղարքավորման ուղված միջնորդական առաքելությամբ։ Ցավոք հագամարտությունը լուծում չգտավ եւ բռնությունը շարունակվեցավ, իր ամենեն զազրելի դրսևորումը ստանալով 2020 թվականին Արցախի հանրապետության թեմ ցանցազերծ պատերազմով, որ կհետապնդեր բռնի ուժով հագամարտությունը լուծելու նպատակ։ Չնայած հագարագործի կորձադրած բոլոր չանկերուն, այդ նպատակը չի իրականացավ, գնշեց վարչապետը։ Արցախը այսօր թեկուզ վիրավոր, բայց գանկուն է եւ ունի Հայաստանի եւ համայն հայության ամբողջական աջակցությունն ու զորակցությունը։ Մենք կհիշենք Արցախի ազատության համար մղված բայքարի մեր բոլոր նահատակվածները եւ կխոնարհենք անոնց արչեւ։ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը սրբազան է, այն չի կրնարգացվել ուժի գիրառման միջոցով։ Այդ իսկ պատճառով միջազգային բոլոր հարտակներում վրա մենք այսօր կբնդենք, որ Լեռնային Ղարաբաղի հագամարտությունը ղարկավորված չէ։ Ադիգակը փաստեն նաեւ համանախակահ պետություններուն հայդարարությունները։ Հագամարտությունը կսպասե իր համավարփակ կարգավորման խաղաղ գործընթացի միջոցով։ ԵԱՀԿ Մինսկի խումբի համանախագահներուն կողմեն առաջարկված եւ պաշտպանվող հանրահայտ սկզբունքներուն հիման վրա։ Գշեշտե, որ այս գործընթացի արդյունքով պետք է վերջնական հստակեցում ստանա Արցախի ղարկավիճակը։ Հայկական աշխարհի համար Արցախն ու արցախցին միշտ առանձնահատուկ դերակատարություն ունեցած են։ Այդպես է նաեւ այսօր իր շնորհավորական ուղերձի մեջ նշած է Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը։ Մենք կանգնած ենք համահայկական փորձառության առջև, որ հաղթահարելու համար վերստին անհրաժեշտ է համահասկային միասնություն եւ համախմբում։ Արցախի անվտանգության ապահովման եւ բնակչության կյանքի անցերմխելիության Ադրբեջանի կողմեն նոր պատերազմի շարունակական սպառնալիքի, Արցախի ղարքավիճակի ընկերատնտեսական եւ մարդասիրական հարցերը համազգային օրագարկի առաջնահերթություններ են։ Սեպտեմբեր 2-ը կարևորագույն օր մնա մեր յանկեններս, շեշտած է Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը եւ Վելաձե, որ բերականի շինության ճանապարհին եղած են մեծ ձեռքբերումներ ու կորուստներ։ Կխոնարհիմ հանուն հայրենիքին նահատակվածներուն հիշատակին առջև, անթարնալի են մարդկային կորուստները, միևնույն ադեն բարդավորեցնող։ Մենք պատմական բարդավորություն ունինք ապրիլ ու արարել մեր սեփական հայրենիքի մեջ, գերդել Արցախի հանրապետությունը, առաջնորդվելով մեր ազգային արժեքներով եւ միջազգայինորեն ամրագրված իրավունքներով։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը շնորհավորական խոսքին մեջ նշած է, որ պատմությունը ապացուցած է, որ որևէ պատերազմ իզորու չենք ջել հայու հաղթանակներով դրծված ոգին։ Այս անկախությունը ձերբերված է մեր ամբարդ հերոսներուն կյանքով եւ արյամբ, մեր մայրերու չմարող հավատով։ Արցախը, որպես հայու հավերժությամբ անացև, պիտի ելա գանկուն, պիտի ելա ազատ, պիտի ելա անկախ։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի կնահատմամբ Արցախի անկախության գերդման 30-ամյա ճանապարհը անցած է աշխարհակահաղական վերահասարակումներով, շահերու փախման կարողիներով, լի մեծ ու փոքր մարդահրավերներով, ծանր փորձություններով, պարաբանց հաղթանակներով։ Հայաստանի արտաքին գործոց նախարարությունը ուղերձով կվերահաստատի, որ Հայաստանի Հանրապետությունը հետևողականորեն պիտի պաշտպանի Արցախի ժողովրդի ինքնորոշման, իր հայրենիքի մեջ ազատ եւ արժանապատիվ ապրելու իրավունքի իրացումը։ Ադրբեջանի իշխանության pedagogական մագարտակով վարած հայադյաց քաղաքականությունը եւ շարունակական սպառնալիքները Արցախի թեմ 2016 թվականին եւ հատկապես 2020 թվականին ռազմական նախահարցակումները, որոնք կուղեկցեին քաղաքացիական բնակչության եւ յենթագառուցվածքներու հստակ թիրախավորմամբ, հայկական մշակութային ժառանգության դիտավորյալ եւ ծրագրված ոչնչացումը կվկայեն, որ արցախահայությունը կշարունակե կանգնած մնալ ֆիզիկական քոյության սպառնալիքին առջև եւ չի կրնարաբրիլ ադրբեջանի յենթագայության և իրավասության ներքո։ Արցախի հանրապետության արտաքին գործոց նախարարության ուղերձին մեջ գսվի, որ անկախության օրվան ի վեր Արցախի հանրապետությունը անցած է բազմաթիվ փորձություններ ու ներառյալ գործանարար պատերազմերու եւ ծանր գորուսներու միջով։ Այնուամենայնիվ, ոչ ահապեգումն ու սպառնալիքները, ոչ ալ շրջափակումը եւ գրգնվող ռազմական նախահարցակումները գրծած են գոդրել Արցախի ժողովրդին գամքը եւ իր անկախությունն ու ինքնիշխանությունը պաշտպանելու, իր pedagogությունը ամրապնդելու եւ զարգացնելու վճռականությունը։ Հայկական երկրորդ հանրապետության արտաքին քերադեսությունը եւս մեկ անգամ ընդգծած է, որ Արցախի հանրապետության ժողովուրդն ու իշխանությունը անսասան վճռականությամբ պիտի շարունակեն ցկտիլ հասնելու երկրի անկախության, միջազգային ճանաչման եւ տարածքային ամբողջականության վերականգնման, ինքնիշխան pedagogության ամրապնդման ու զարգացման։
Արցախի անկախության դոնին արիթով շնորհավորական ուղեցներ հղած են նաև ամենայն հայոց կաթողիկոս Քարեքին երկրորդը և Մեծի Դանգիլի գյուղակաթողիկոս Արամ Արաչինը։ Անկախության 30-ամյա Հոփելյանը մեր ժողովուրդը կթիմավորե դժվարին պայմաններում մեջ, վիրավոր և վշտացյալ, բայց և հարազատ Արցախ աշխարհը շենացնելու աննկուն կամքով ու հավատքով։ Արցախի անկախության անցնող դարիները ազգային տարերկության մեջ արձանագրվեցան իբրև արցախահայության իրավունքներու համար մաքարման, պետականության կայացման և ազատ ու արժանապատիվ կյանքի տեսլականի իրագործման էջեր, նշաձև է Հափար Հայրապետը։ Արամ Արաչին կաթողիկոսն ընդգծած է Արցախի անկախության պաշտպանությունը, առաջին հերթին Արցախի ժողովրդին սրբազան պարտքն է ու իրավունքը, միաժամանակ ողջ հայության պարտավորությունն է ու հանցնարությունը։ Արցախի Հանրապետության անկախությունը պետք է ավելի ամրապ ընդթվի իր ժողովրդին համախումբ ներկայությամբ, պայմաններուն բարտադրանքով Արցախեն հերացած ընտանիքներուն վերադարձով, Արցախի տնտեսության, փառքավաճումով և արտաքին հարաբերություններու կազմակերպումով, Հայաստանի Հանրապետության ամբողջական զորակցությամբ, հատկապես տնտեսական ու քաղաքական բնակավարներ են ներս, Սփյուռքի հայության զորեղնեցուկով, տնտեսական ներդրումով և քաղաքական հարաբերություններով։ Անգախ բարդաթրված պատերազմներ են, Արցախը կշարունակե պահպանել 30 տարվան իր պետականությունը և վճռական է իր անկախության միջազգային ճանաչման մեջ։ Մինչ այդ աշխարհասփյուռ հայության չանքերով այժմ Արցախը փուլ առ փուլ կթոթափե պատերազմի հետևանքները։ Արցախի Հանրապետությունը 30 տարեկան է։ 1991 թվականի սեպտեմբեր 2-ին Լեռնային Ղարաբաղի մարզային և Շահումյանի շրջանային բոլոր մակարդակներու խորհուրդներուն համատեղ նստաշրջանին ընդունված է Հանրապետության հռչակագիրը։ Պատմական իրադարձություն են 30 տարի հետ կպատմապան Վահրամ Բալայանը կփաստե, որ Հանրապետության հռչակմամբ իրակորձվեցավ արցախահայության նվիրական երազանքը, այն կհիմնվեր միութենական օրենքներու և սահմանադրության վրա։ Ընդհանրապես խորհրդային Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի որևէ մարմնի որոշում մշտապես բեկանում էին, ապա ինչ-որ միտեղ այս որոշումը լուր համաձայնությամբ ընդունվեց, որովհետև իրավական տեսանկյունից այն անթերի էր։ Հանրապետության հռչակագիրը 1991 թվականի դեկտեմբեր 10-ին Մարդու իրավունքներու պաշտպանության միջազգային օրը ամրագրվեցավ համաժողովրդական հանրակրվեով։ Մարդու իրավունքներու պաշտպան Քեղամ Ստեփանյանը, որ անկախ Արցախի դարեկիցն է, կընդգծե, որ Հանրապետության հռչակումը նախ Մարդու իրավունքներու պաշտպանության օրակարգ ուներ։ Եթե 1923-ին, երբ Արցախը բռնակցվեց Ադրբեջանին և ստեղծվեց Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, մարզի բնակության 90%-ից ավելին հայեր էին, իսկ այն ժամանակ, երբ Արցախը անկախություն հռչակեց, բնակության 75%-ը, այսինքն էթնիկ զտման կոնկրետ քաղաքականություն էր իրականացվում, թեև դանդաղ տեմպերով, եթե այսպես ասենք, օրինակ նույն լեզվական իրավունքների սահմանափակման, ավանդական հայկական ընտանիքը թիրախավորելով կամ օրինակ որոշում կայացնող պաշտոններում Բաքվից հատուկ մարդկանց նշանակելով։ Արցախի Հանրապետության հրճագակիրը պետականության անձնակիր է, որը ստանալուն պես նորանգախ Արցախին բարդաթրվեցավ պատերազմ։ Մենք ցաներ պատերազմով ապացուցեցինք, որ ի վիճակի ենք պետություն ոչ միայն ստեղծելու, այլ նաև պահելու և կայացնելու, զարգացնելու, սակայն վերջին տարվա 2020 թվականի իրադարձությունները հերթական, կարող եմ ասել, ամենածանր փորձությունը դարձան մեր պետականության համար, բայց մյուս կողմից մենք ունենք նույն վճռականությունը պահպանելու, պաշտպանելու մեր պետականությունը և պայքարելու մինչև Արցախի Հանրապետության անկախության միջազգային ճանաչումը։ Միջազգային ճանաչման համար Արցախն ունի բոլոր հիմքերը, գսե Արցախի արտաքին գործոց նախարարը։ Արցախը որպես պետություն գայացած է նախ արցախցիներուն համար, ինչ որ ամենեն կարևորն է, գկարձե Թավիթ Բաբայանը։ Ունենք բարոյական, պատմական, իրավական բոլոր հիմքերը ճանաչվելու համար։ Ուղղակի այստեղ աշխարհակականությունն է գերիշխող, բայց անկախ ամեն ինչից մենք պետք է պետությունը կառուցենք և կերտենք մեզ համար։
Հանրապետության հրճակման օրը արցախցիները խնգարգած ու ոգեգոչած են Արցախի անկախության եւ ազատության համար։ Նահատակվածներու հիշատակը հայրենական մեծ պատերազմ, արցախյան կողմապարտ եւ 2020 թվականի 44-օրյա պատերազմ։ Արցախի մեջ գտնվող Հայաստանի խորհրդարանի պատվիրակության անդամ Վլադիմիր Վարդանյանը վստահ է, որ հրճակակիրը սեփական ճակատագիրը դնորինելու ժողովրդին ազատ կամարդահայտություններ։ Կերտել Հայաստանի եւ Արցախի ապագան, եւ այդ ապագան պետք է լինի հզոր, այդ ապագան պետք է լինի երջանիկ, այդ ապագան պետք է լինի վստահելի, եւ մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի մենք կարողանանք ունենալ այդ հարատև պետականության զգացում։ Նախագահ Հարայիկ Հարությունյանը Արցախի երկրորդ եւ երրորդ նախագահներ Արգատի Ուղուկասյանի եւ Պագո Սահակյանի հետ ծաղկեցակ զեդեղաձե Ստեփանագերդի հուշահամալիրին մեջ ծաղիկներ խոնարհած է Արցախյան կոյամարդի եւ 44-օրյա պատերազմի զոհվածներուն շիրիմներուն։ Մենք պարտավոր ենք անկախ ամեն ինչից միշտ արժևորենք այս օրը, այս գաղափարը Արցախի հանրապետության, ընդհանրապես մեր պետականության եւ այս պայծառությամբ Արցախապահպանությունը կարծում եմ գերագույն խնդիր է, որը կանգնած է հայության առջև։ Արցախի պահպանությունը Արցախի մեջ ապրինն է, եւ այստեղ երեխաներ ունենալը գսե պետական նախարար Արդակ Պեգլարյանը։ Ես համոզված եմ, որ երկարաժամկետ ապագան միանշանակ լուսավոր է լինելու, եւ բոլոր հարցերը եւ անվտանգային եւ կարգավիճակի հետ կապված եւ նաեւ ժողովրդական ու սոցիալ-տնտեսական բնույթի հարցերը մենք կարողանանք լուծել համայն հայության աջակցությամբ։ Աշխարհասփյուռ հայության չանկերով այժմ Արցախը փուլ առ փուլ գտոտապե պատերազմի հետևանքները։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարար Արարատ Միրզոյանը օգոստոս 30-ին 31-ը աշխատանքային այցելությամբ մեկնած է Ռուսիա։ Միրզոյանը հանդիպած է Ռուսիա արտաքին գործոց նախարար Սերգեյ Լավրովի հետ, որուն հաջորդած է Մամլո Ասուլիսը։ Այցելության շրջանակ ներս անհանդիպած է ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիզլավ Զասի հետ։ Արարատ Միրզոյանը Լավրովի հետ հանդիպման ընթացքին նշած է, որ տարածաշրջանին մեջ խաղաղությունն ու կայունությունը մեր ազմավարությունն են, եւ մենք պատրաստ ենք այդ ուղղությամբ աշխույժ երկխոսության, սակայն տարածաշրջանին մեջ կպահպանվի բավական լարված իրավիճակը, եւ Ադիգա մեծապես պայմանավորված է Ադրբեջանի ապակառուցողական քաղաքականությամբ։ Արարատ Միրզոյանը արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարի պաշտոնում առաջինը հանդիպեց ռուս գործընկերոջ հետ Սվիրիդոնովկայի հայտնի ռուսական ԱԳՆ-ի բարձրակարգ ընդունելությունների տանը։ Իրավիճակը հայ-ադրբեջանական սահմանի երակողմ պայմանավորվածությունների իրականացումը, հումանիտար խնդիրները Լեռնային Ղարաբաղում ու հարակից շրջաններում, Հարավային Կովկասում տնտեսական ու տրանսպորտային կապերի ապաշրջափակման գործընթացը Միրզոյան Լավրով բանակցությունների առանցքային թեմաներն էին։ Մոսկվան հույս է հայտնում, որ այս բանակցությունները կնպաստեն Երևանի հետ դաշնակցային փոխգործակցության խորացմանը, տարածաշրջանում կայունության ու անվտանգության ամրապնդմանը։ Նախ Միրզոյանն ու Լավրովը առանձնազրույցը ունեցան, որուն հաջորդեց ընդլայնված կազմով հանդիպումը։ Հանդիպումներին ետք նախարարները պատասխանեցին նաև լրագրողներու հարցերուն։ Ռուսիան տարբեր մակարդակներով աստակներ կուղարկե ադրբեջանական կողմին կոչ ուղելով ազատ արձակելու հայ քերիները առանց նախապայմաններու։ Միրզոյանի հետ համատեղ Մամուլի Ասուլիսին հայտարարեց Լավրովը պատասխանելով լուրերու հարցին։ Ռուսական դիվանագիտության ղեկավարը ուշադրություն հրավիրեց այն հանգամանքին վրա, որ 2020 թվականի նոյեմբերին երակոմ հայտարարության մեջ խոսված է այն անցած ազատ արձակման մասին, որոնք այդ պահուն գտնվեին Քերուչյան մեջ։ Ռուսիա նախագահը Ադրբեջանի ղեկավարության նախագահ Ալիևի հետ իր հաղորդակցության ընթացքին, ինչպես նաև մենք այլ մագարտակներու վրա հստակ ազդակներ կուղարկենք մեր ադրբեջանցի գործընկերներուն, գոչուղելով ազատ արձակելու բոլորը առանց որևէ նախապայմանի։ Ադիգաբիդի Իլլար վստահության կարևոր միջոցը, ինչ որ հիմա կբաքսի։ Ադիգաբիդի Իլլար նաև կարևոր արտասիրական քայլը։ Այդ իսկ պատճառով մենք պիտի շարունակենք անտեսկալ այդ դիրքորոշմամբ։ Սակայն վերջնական որոշումը գահված չէ Մոսկվային գնդգծել Լավրովը։ Անոր խոսքով Մոսկվան գաչակցի փոխվստահության ձևավորման քայլի, ինչ որ գրնալ Լալփարի գամքի դրսևորում։ Իր հերթին Միրզոյանը նշեց, որ հայ ռազմակերիներուն վերադարձի հարցը խիստ արդիական է Արցախի մասին երակողմ հայտարարության իրականացման շրջանակ ներս։ Հայաստանը արդեն կատարած է իր պարտավորությունները այս հարցին շուրջ։ Հայկական կողմը ազատ արձակած է եւ Ադրբեջանին վերադարձուցած է
ադրբեջանցի բոլոր ռազմակերիները, բոլորը բոլորին դիմաց սկզբունքով։ Մենք կգարձենք, ինչպես արդեն ասած է նախարար Լավրովը, որ Ադրբեջանը պետք է վերադարձնե բոլոր հայ ռազմակերիները եւ այլ բահվողանցինք։ Ոչ միայն իգադարումն նոեմբերին ի հայտարարությամբ իր գողմեն ստացած դրույթներուն, այլ նաեւ փոխադարձ վստահության մտնոլորտը ստեղծելու համար։ Եվ այդ մտնոլորտեն ներս արդեն կարելի է ձեռնամուխը լալ բոլոր հարցերու վերջնական ղեկավարման շուրջ քննարկումներու հետագա գործընթացները։ Արցախի մեջ այժմ երագոն պայմանավորվածություններու գադարումը անվտանգության ապահովումն ու մարդասիրական խնդիրներու լուծումը առաջնային կհամարեր ռուսական կողմը։ Ռուս դիվանագետը ուշադրություն կհրավիրե նաև հրեդարաբանության խնդրի վրա։ Երկու կողմերն ալ պետք է լրջորեն եւ էականորեն մեղմել հրեդարաբանությունը։ Ադիկա պայմաններ պիտի ստեղծե վերջնական եւ լիարժեք կարգավորման համար։ Ասուլիսի ընթացքին անդրադարձ կատարվեցավ նաև Ադրբեջանի կողմեն շրջանառվող խաղաղության պայմանագրի տեզին։ Այս փուլին մեջ Ադրբեջանի հետ խաղաղ պայմանագրի շուրջ բանակցություններ չեն ընդանար, հայտարարեց Արարատ Միրզոյանը։ Միաժամանակ նախարարը ընդգծեց, որ Ադրբեջանի իշխանությունները նախև առաջ պետք է կենտրոնանան երկու երագոմ հայտարարություններ ու շրջանակներ են ներս արդեն իսկ ձեռք բերված պայմանավորվածություններու կատարման վրա։ Եթե երբևէ նման բանակցություններ սկսին, ապա ադոն կամպայմանորեն պետք է ներառեն Արցախի ղարքավիճակին հարցը։ Մինսկի խումբի համանախագահներուն կողմեն արդեն իսկ ամրագրված սկզբունքներուն հիման վրա։ Հարավային Կովկասի մեջ լարվածությունը կբահբանվի Ադրբեջանի ապակառուցողական քաղաքականության պատճառով, ընդլայնված նիստի ժամանակ հայտարարեց Միրզոյանը։ Տարածաշրջանի մեջ խաղաղությունն ու գայունությունը մեր ռազմավարությունն են, եւ մենք պատրաստ ենք այդ ուղղությամբ աշխուժ երկխոսության։ Սակայն տարածաշրջանի մեջ կբահբանվի բավական լարված իրավիճակը, եւ ադիգա մեծապես պայմանավորված է Ադրբեջանի ապակառուցողական քաղաքականությամբ։ Կցանկանամ արձանագրել, որ Բաքուն չի կատարել իր բարդավորությունները։ Ավելին, միջազգային իրավունքի խախտմամբ Ադրբեջանը կցերնարգե բացահայտ ցածրիչ գործողություններ, որոնք ուղղակի ոտնցուկություն են Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Հանդիպման ընթացքին միտքեր փոխանակված են նաև հայ-ադրբեջանական սահմանին վրա դիրող իրավիճակի շուրջ։ Մոսկվան հանդես կուկա Հարավային Կովկասի մեջ իրավիճակի երկարաժամկետ կայունացման օգտին, ինչ որ ռուսական կողմը անհրաժեշտ կհամարե Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերություններու մեջ փոխադարձ կրկրիչներու վերացումը։ Կուկանկային եզրակացության, որ բոլոր հարցերը պետք է լուծել բացառապես քաղաքական եւ դիվանագիտական եղանակներով, իսկ երկարաժամկետ կարգավորումը հնարավոր է միայն սահմաններու սահմանազատ Մանիև սահմանակցման միջոցով։ Ռուսիո նախագահի նախաձեռնությունը այդ հարցին վերաբերյալ հայտնի է։ Մենք այսօր խոսած ենք այն մասին, թե ինչպես արագորեն ապահովել ադոր իրականացումը։ Գողմերը քննարկած են նաև Եվրասիական տնտեսական միության հավաքական անվտանգության պայմանագրի գազմագերբության եւ անկախ պետություններու համագործակցության շրջանակները ներս փոխգործակցության հարցերը գործիքներ փոխանակելով միջազգային եւ դարադաշրջանային նյութերու շուրջ։ Գարմիր Խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները այցելած են Ադրբեջանի մեջ աբորինափար բահվող քերևարված անցանց։ Պատվիրակները քննահատած են քերիներու պահման պայմանները, տեղեկացած են առողջական վիճակի ու կարիքներու մասին։ Քերիների ընտանիքներուն հետ կապը կպահպանեն Գարմիր Խաչի նամակներու, հերացայններու եւ դեսակրված հաղորդակցություններու միջոցով։ Գարմիր Խաչի միջազգային կոմիտեն հաստատել է, որ օգոստոսին իրենց ներկայացուցիչները այցելած են Ադրբեջանի մեջ քերևարված անցանց։ Պատվիրակները քննահատած են քերիներու բահման պայմանները, տեղեկացած են առողջական վիճակի ու գարիքներու մասին։ Մենք հնարավորություն ենք ստանում եւ դա տրամադրում է իշխանությունը տվյալ երկրի ամբողջ տարածք զննել, որտեղ մենք կարող ենք մտնել եւ իրենց սանհանգույցը ընդհանուր առմամբ գնահատել, մի կողմից մյուս կողմից մտնել, տեսնել ինչ վիճակում է խոհանոցը եւ այլն։ Գարմիր Խաչի միջազգային կոմիտեն քերևարված անցած թիվի մասին դեղեցություն չի հրապարակել։ Բաքուն հաստատել է Ադրբեջանի մեջ բահվող 45 հայ ու քերության հանգամանքը։ Քերիները ընտանիքներուն հետ կապը կբահեն Գարմիր Խաչի նամակներու, հերացայններու եւ դեսակրված հաղորդակցություններու միջոցով։ Բոլոր այն հետեւությունները կամ մեր հնարավոր անհանգստությունները, եթե նրանք մենք բացահայտում ենք մեր այցելությունների ընթացքում, մենք փոխանցում ենք պահող իշխանություններին կոնֆիդենցիալ երկխոսության շրջանակներում, որպեսզի կարողանանք հաջորդ տեսակցության ընթացքում տեսնել կա արդյոք, եթե անհրաժեշտություն կա նման, ես ուզում եմ ընդգծել դա, տեսնել արդյոք կա որևէ առաջընթաց, եւ եթե կա խնդիր այս կամ այս հարցում առաջխաղացում ապահովել, ապա արդյոք մենք կարող ենք աջակցել այդ խնդրի հանգուցալուծմանը։
Մարտահրավերական գարույցի ներկայացուցիչները դեսակցած են նաև աբորինի քրեական հետապնդումներու հետևանքով Ադրբեջանի մեջ թադաբարդված անցած հետ։ Սվետլան Աղուգասյանը ևս հնարավորություն ունի Գարմիր Խաչի միջոցով բարբերաբար գա փաստադելու ամուսնուին Ալիոշա Խոսրովյանի հետ։ Բաքվի ռազմական թադարանը 20 տարվան ազատազրկման թադաբարդած է զինք։ Նաև կերևարված Լուտֆիկ Մկրտչյանը մեղադրող գողմը կբնթե, թե անոնք Արցախյան առաջին պատերազմին չարչարանքներու ենթարկած են ադրբեջանցիները, ինչպես նաև այլ հանցակործություններ գադարած են ադրբեջանական բանակին դեմ։ Մենք Գարմիր Խաչի միջոցով ենք իրանց տեղեկություն ստանում։ Ընդհանրապես անավագները մեր տեղեկատվության միջոցով իշխանություն կան։ Ինքը գրում է, որ հուսով ամեն ինչ լավ է լինելու, շուտով ինքը տանը լինելու, նույնը ես եմ հուսով, որ իմ ամուսինը շուտով հետագալու։ Կերևարված անցած տեսակցությունները կգրեմ բարբերական բնույթ։ Հաջորդ այցելության ընթացքին Կոմիտեի պատվիրակները նաև ընդանիքներեն դեղեկություններ պիտի փոխանցեն կերևարվածներուն։ Ընկերային ցերներեցերու թբրոցի և Քավարի Պետական Համալսարանի Յունուս կենտրոնի մասնակիցները ընկերային ցերնարգադիրության քաղնիկները փացած են Արցախի մասնակիցներուն համար։ Աչակցության ծրագիրներ են անցնիլ վերականգնողականի։ Այս նպատակով Արցախի մեջ 1000 ընկերային գործարարություն պիտի ստեղծվի։ Առաջին դասը Չերմոցի ֆինանսավորումը պիտի իրականացնե Հայաստան համահայկական հիմնադրամը։ Արցախի մեջ 1000 ընկերային գործարարություն պիտի ստեղծվի, նպատակը աճակցության ծրագիրներ են անցնիլ վերականգնողականի։ Առաջին 100 Չերմոցի ֆինանսավորումը պիտի իրականացնե Հայաստան համահայկական հիմնադրամը։ Եվս պիսի մի կարգախոս ունենք. 1000 հայ ընտանիք Սփյուռքում եւ Հայաստանում հիմնում են 1000 սոցիալական բիզնես Արցախում։ Պարտադիր չի միանգամից 1000-ը հիմնենք, սկսենք 1-ից, 2-ից, 100-ից, կգնահատենք, կանցնենք 200-ին, 300-ին եւ միջով Տիրախը 1000 սոցիալական բիզնես հիմնելն է։ Ընկերային ցերնարգադիրության քաղաքնիկները Արցախցի մասնագիտներուն համար փացած են ընկերային ցերներեցներու դբրոցի եւ Քավարի Պետական Համալսարանի Յունուս Կետրոնի մասնակիցները։ Հենց սոցիալական ցերնարգադիրության ուղղվածությունը դա է, այսինքն վերհանե սոցիալական խնդիրը, սոցիալական խնդրի վրա հիմնվելով ցերնարգադիրական գործունեություն անես, դրա մեջ ներգրավես համայնքի ռեսուրսները եւ բնակիչներին եւ համախմբված ձեւով համայնքը ոտքի կանգնացնես։ Մեկ շաբթվա դասընթացին նաեւ մաշկի խնամքի փնագամիջոցներով արդատրությամբ սպաղող Նարինե Գրիգորյանն էլ մասնակցած է։ Արդատրությունը կգազմագերբվի սեպական գիտական ուսումնասիրությունների հիման վրա։ Նյութերը լրիվ ուսումնասիրված են, փորձակնության ենթարկված են նյութերը, իրանք գիտական, այսպես ասած, դրական ուղղություն ունեն։ Դրանց հիման վրա են պատրաստում նրբակսուկները։ Հայաստանի աշխատանքի եւ ընկերային հարցերու նախարար Նարեկ Մկրտչյանը Արցախի Պետական նախարար Արդակ Բեկլարյանի հետ հյուրընկալած է ընկերային ցերնարգադիրական շապատ ծրագրի մասնագիտները։ Շարունակելու ենք այս գործընկերությունը, որպեսզի Արցախում զուտ սոցիալական ծրագրերից մենք կարողանանք արդեն անցում կատարել վերականգնողական եւ զարգացման ծրագրերի։ Դասընթացներուն նպատակն է կողմնորոշիչ պատկեր ունենալ Արցախի մեջ եւ ուղղորդել ընկերային գործարարության սկսնակներուն։ Տալ կրթություն, տալ հմտություն, օգնել հասնելու վերջնանպատակին եւ բնականաբար լինել նրա կողքը, նրան աջակից իբրև խորհրդատու։ Աշխատանքային այցելության ընթացքին Նարեկ Մկրտչյանը հանդիպած է նաև Արցախի խորհրդարանի նախագահ Արթուր Թոմասյանի հետ, քննարկած են նախադեսվող ու շարունակվող ընկերային ծրագիրները։ Դնդեսության նախարարը գործարարներուն ու արդյունաբերողներուն ներկայացուցած է կառավարության ծրագիրը։ Գործարարներն ու արդյունաբերողները ևս շարքը մասնավոր հարցեր տված էին։ Նախարարը ընդրադարձած է բոլորին, գործարարներուն առաջարկն է, որ այսպիսի հանդիպումները որոշակի բարբենականությամբ կազմակերպվի։ 2021 թվականի առաջին կիսամյակի համախառն ներքին արդյունքի ցուցանիշները թրագանեն։ Ընդհանուր աշխատադեղերու թվականակի երուզերը 2019-2021 թվականներուն ևս, բայց ունելիքները շատ են, որբեսի մարդիկ Հայաստանի մեջ ստանան լավ աշխատավարձ, որբեսի շատ մարդիկ ստանան լավ աշխատավարձ։ Այդ մասին նշեց դնդեսության նախարարը, երբ ան գործարարներուն և արդյունաբերողներուն հետ հանդիպման ընթացքին կներկայացներ կառավարության դնդեսական ծրագիրը։ Փորձելու ենք տնտեսության կառուցվածքը փոխել, որը հիմա կարելի է նկարագրել որպես սպառման վրա հիմնված տնտեսական աճ, և փորձելու ենք տեղաշարժել դա դեպի ներդրումների վրա հիմնված տնտեսական աճի և հասնել ներդրումներ ՀՆ հարաբերակցությունը 25%-ի, այստեղ էլ հիմա մոտավորապես 15%-ի վրա ենք,
օտարեկյան ներդրումներ հնա հարաբերակցությունը ևս հասնել 6%-ի։ Օժանդակություն պիտի դրամատրվի նաև ընկերությունների թվայնացման, որ անոնք լան ավելի հասանելի։ Ստերության այսօր Հայաստանում գործող ընկերությունների 91%-ը թվային առումով հասուն չի, այսինքն իր պրոցեսների մեջ շատ մեծ ձեռքի աշխատանք կա եւ մոդեռնիզացիայի մեջ մեծ կտորը կազմելու նաև ընկերությունների ներքին պրոցեսների թվայնացումը, այստեղ էլ կառավարությունը մի քանի գործիքներով փորձելու է օգնել ընկերություններին, որպեսզի իրենք իշխանավորա շատ թվայնացնեն իրենց ներքին պրոցեսները եւ դառնան ավելի մրցունակ։ Կառավարությունը կենտրոնական դրամատան հետ կաշխատի նաեւ քնաճը զսպելու ուղղությամբ, կնշե Քերոբյանը։ Գշեշտե, որ ուշադրության կենտրոնի մեջ է սպարողական զամբյուղի մեջ կարևոր գշիր ունեցող ապրանքներն են։ Անընդհատ վերլուծում ենք, թե որոնք են գնաճի դրայվեր հանդիսացող ապրանքները իրենց կշրով սպարողական զամբյուղի մեջ եւ գնաճի տեմպով, եւ փորձում ենք դրանց վերաբերյալ առանձնահատուկ մոտեցում ունենալ, խոսքը կարող է վերաբերվի մաքսային կվոտաների կիրառմանը, սակագնային կարգավորումների մասով կամ ինչ-որ իմպորտափոխարինելիության ծրագրերի ներդրմանը, որոնք կարող են տալ արագ արդյունք։ Գործարարներն ու արդյունաբերողները եւս շարք մհատուկ հարցեր ունեին։ Նախարարը անդրադարձավ բոլորին, որոշ հարցերուն պատասխանը այդտեղ դրվեցավ, որոշ հարցերը պետք է ուսումնասիրվին, որոշներուն համար առանցին հանդիպում նշանակվեցավ։ Գործարարներուն առաջարկն է, որ այսպիսի հանդիպումները որոշակի պարբերականությամբ կազմակերպվին, նաեւ այլ նախարարներու մասնակցությամբ բոլորդային հարցերը քննարկեն։ Կարծում եմ ինչ-որ ֆորմատ կմտածենք լրացուցիչ, որպեսզի ավելի խոշոր բիզնեսները հնարավորություն ունենան պարբերական հանդիպումների ընթացքում ոլորտներին կամ բիզնեսներին հուզող հարցերը բարձրացնել եւ լուծում ստանալ։ Գավելցն է, որ չնայած երկխոսության բագաս այսօրալ չգա, բայց այսպիսի հանդիպումներում պահանջը միշտ կա եւ միշտ ավելի արդյունավետ կդարձնե գործընթացը։ Ռուսիա եւ ԱԲՀ ժողովուրդներ ու ասկային հյուրընկալության փարադոն նվիրված անկախ պետություններու ու համակորձակցության 30-ամյակին։ Փարադոնին Հայաստան դաղավարը կներկայանա երկու դարվանդ վերանորոգման աշխատանքներեն ետք։ Հայաստան դաղավարեն ներս ներկայացված է ավելի քան 200 հայ արտադրողի ապրանքադեսականի։ Հայաստանեն բերված սննդամթեր, խմիչներ ու լայն դեսագանի զարդեր ու Արցախեն բերված գորգեր։ Մոսկվայի ժողովրդական տնտեսության նվաճումներ ու ցուցասրահ համալիրի տարածքեն ներս կազմակերպված է Ռուսիո և անկախ պետություններու համակորձակցության ժողովուրդներու ասկային հյուրընկալության պարադոնը, նվիրված անկախ պետություններու համակորձակցության 30-ամյակին։ Պարադոնին Հայաստան դաղավարը կներկայանա երկու դարվան վերանորոգման աշխատանքներենի ետք, բոլորովին նոր, հադուկ Հայաստանեն բերված վարդակույն դուֆով։ Յուրաքանչյուր տաղավարում դուք կարող եք տեսնեք իր սպեցիֆիկ տուֆը, իր նախշերը։ Հետո մենք վերցրեցինք Երևանի հայտնի շենքերից բարելիեֆները եւ այս 8 հատվածում տեղադրեցինք։ Այսօր հայկական տաղավարը ներս ներկայացված է ավելի քան 200 հայ արդատրողի ապրանքադեսականի։ Տաղավարը ներս ներկայությունը կոգնե հայ արդատրողներու մուտք գործել ռուսական շուկա, իսկ հնապնակներուն ավելի ապրամտելու իրենց թիրքերը։ Սերիոզ զալը մենք եվս նույնպես ազատեցինք արևտրից ամբողջությամբ եւ դա ծառայելու է որպես տնտեսական հատակ։ Այսինքն Հայաստանի արտադրողներին մենք տալիս ենք հնարավորություն, իրանք գան մեզ մոտ ստեղ եւ անցկացնեն իրանց ցուցահանդեսները։ Միայն սննդամթեր դաղավարը ներս ներկայացված է 30-ն ավելի հայ արդատրող բահաձոներով, հյութերով, չրերով ու նաև գատնամթերքով։ Հայկական արդատրության մթերքներ ու ցուցադրության բացի կգազմագերպվի նաև համդեսում։ Ամեն ինչ մտածում են, ամեն կերպ աշխատում են, բավարար են շուկայի պահանջները, դրա մեջ մտնում են և պահածոները, և մտնում են մուրաբաները, ջրեղենը, լիմոնադները, տարիստարի ավելանում են ընկերություններ և պաների արտադրություն և որակը շատ բարձր է։ Մեր հաճախորդները շատ մեծ հաճիքով գալիս հասնում են ստեղ հենց պաների համար։ Հայաստան դաղավարեն ներս առանցվածված է նաև հադուկ դարած կոնյակի թանգարանին համար։ Հադուկ ուշադրություն կդարձվի նաև ռուսական շուգային քիչ հայտնի հայկական կինի ճանաչելիության բարձրացումը։ Բացի վաճառքից, նաև
մեծ գովազդ ենք անում Հայաստանում կա գինու արտադրություն, չոմպայնի արտադրություն։ Հայ արտադրողին հետ գապնու ցուցահանդեսներու կազմակերպումը կիրականացնեն տնտեսության նախարարության ու զբոսաշրջության գործակալության հետ համատեղ։ Ռուսիա գոմենալ միայն մեկ պահանջ կա՝ շենքի պահպանությունը։ Բեդուչու մասնավոր գործակցության առանցքին մեջ հայ-ռուսական արևդրատնտեսական հարաբերություններու զարգացումն է։ Ովքեր պետք է Հայաստան մուտք գործելու համար, օթագայանի մեջ քնութեն է անցնին։ Հայաստան մուտք գործող բոլոր քաղաքացիներուն համար, ըլլան Հայաստանի, թե այլ երկիրներու քաղաքացիներ, երկիր մուտքի հատուկ կանոններ սահմանված են։ Մանրամասնությունները տեսանյութին մեջ։ Կրկնակի պատվաստվածը։ Ազնագիրը կարելի է։ Երկրորդ պատվաստումը ստացել են 7-րդ ամսի ամսի 21-ին, այսինքն 14-րդն անցել է։ Ինչը բավական է, որ առանց տեստի հատեն սահմանը։ Հայաստան մուտք գործող բոլոր քաղաքացիներուն համար, ըլլան Հայաստանի, թե այլ երկիրներու քաղաքացիներ, երկիր մուտքի հատուկ կանոններ սահմանված են։ Եվ ցամաքային և օդային տարածքով երկիր մուտք գործելու համար անձը կարող է ներկայացնել 72 ժամյա վաղեմությամբ ՊՇՌ-ի արդյունքը, բացասական արդյունքը հավաստող սերտիֆիկատ կամ ամբողջական պատվաստումը հավաստող սերտիֆիկատ։ Օտագայանի և ցամաքային սահմանային անցագետերում մեջ նույնպես տարալուծարաններ կգործեն։ Եթե անձը չհասած մինչև ժամանումը քնուչ են անցնիլ, ոչ ալ պատվաստված է, գրնաժամանելուն պես տակաժահրի քնուչուն հանցնել։ Զվարթնոց օտագայանին մեջ օրինակ 11 տարալուծարաններ կգործեն, որպեսզի քաղաքացին կարենա օտագայանեն դուրս գալ, պետք է կամ պատվաստման հավաստակիր ներկայացնե, կամ նախապես կադարված տակաժահրի քնության բացասական արդյունքը, կամ ալ նոր օտագայանին մեջ կադարված հետազոտության մասին փաստաթուղթը։ Ըստ սահմանված կարգի մինչև քնության պատասխանը ստանալը ժամանողը պետք է մեկուսանա։ Այսօր մասին օտագայանի մեջ կսկսուշացնեն, կստորակրեն, որ դեղեկացված են եւ ապա կհերանան։ Տեստը հիմնականում 6-ից 12 ժամվա ընթացքում հասնում է։ Տեսչական մարմինի աշխատագիտները հաջող քաղաքացիներ են դժգոհություններ գլսեն, ոմանք բարձրապես չեն ուզեր քնուչեն անցնել, չնայած կխոստովանին, որ պատվաստվածալ չեն, ոմանք ալ անդրցուն չկենթարկվին սահմանված կանոններուն։ Ես պատվաստված չեմ, բայց բիզնես է, էլի ավելի մարդիկ փող են աշխատում։ Ո՞նց եք վերաբերվում դրան, որ պիտի տեստավորվեք, նոր մտնեք երկիր։ Շատ լավ, ճիշտ ասած, ոչ լավ, ոչ է վատ, կարգը կանոն է, ենթարկում են բոլորս։ Եթե պարտադիր է, ուրեմն բոլորս էլ պիտի տեստավորվենք, բայց ցանկալի էր, որ սկզբից տեստավորվենք, քանի որ արդեն ինքնաթիռ ենք նստել։ Եթե ինչ-որ մեկը այնտեղ հիվանդ է, ուրեմն բոլորս հնարավոր է, չէ՞, որ վարակենք։ Այս շաբաթվան համար մենք պատրաստած էինք այսքանը։ Մինչ մյուս շաբաթ, լավ մնացեք։